Կիսաքնած վիճակը արտնացնել։ Ես արտնացա, չէ՞։ Լայն թափով, լայն զանգվածով եւ այն զանգվածով, որը բոլորս Տավուշից արտնացել են, ու տենց արտանալով գնում են։ Բեթեր։ Այո։ Չեք մոռացել, չէ՞, մեր տարածաշրջանի անունը ինչ ենք դրել։ Տավուշ։ Իհարկե ոչ չեմ մոռացել, սեփազա։ Էս է գրեթե տենց մեքենա չկա, որ անտարբեր ասի։ Տենց մարդ չկա, որ անտարբեր ասի։ Տենց մարդ չկա, որ հաց ու ջուր ու մեծ աջակցություն չհայտնի։ Պարոն Բանելյան, քանի որ դուք քաղաքական մանդատ ունեք, քաղաքական իշխանության քայլերը ձեր համար կանխատեսելի են, թե դրանք ինչպես կլինեն կամ ինչ եք սպասում։ Դե մի հոգի է պարոն Փաշինյանի։ Այս սրանք նկարեք, նայեք։ Ես վերջում ինքը ասել, ասել է 7 օր խաղություն կլինի, 8-րդ օրը պատերազմ կլինի, ծարտ ընկեք, մեր անվտանգություն ապահով է։ Ես նկատի ունեմ այս շարժման հետ կապած։ Այս շարժման հետ կապված արդեն մենք հաջողել ենք, մտածում էին այս իշխանությունները, որ դա Տավուշում կմեռնի, բայց այսօր տեսեք, ամբողջ, այ տեսեք, զինվորներն են ողջունում, անգամ զինվորներն են ողջունում մեզ։ Զինվորներն են ողջունում, սա համազգային զարթոնք է, տեսեք, էս ինչ ա կատարվում, ամեն վարկյան, ամեն րոպե։ Իշխանությունը կգնա համազգային զարթոնքը ճնշելու։ Տեսեք, իրենք արդեն իսկ հուճապի մեջ են, որովհետև ճանապարհները մի քանի տեղից փակել են, հարսնակարի մոտ, ծովագյուղի մոտ ճանապարհները փակել են, որ մարդիկ չմիանան մեզ, այնտեղ են հարյուրավոր մեր հայրենակիցներ, ճանապարհը փակված են, չեն կարողանում մեզ միանան, բայց այդ բնակավայր չկա, որ այդ բնակավայրի ժողովուրդը չմիանա մեզ, այսինքն արդեն իսկ հանձնարարություններ ունեն, որ ամեն կերպ խոչընդոտեք, կանխեք, որ ժողովուրդը չկարողանա իր գյուղերից, համայնքներից միանա այս շարժմանը, բայց դա իրանց մոտ չի հաջողվելու, որտեղ մարդիկ կողքի ճանապարհներով, մեկը անտառներով, մեկը սարերով, ձորերով, դաշտերով միանում ամեզ, այսինքն ոչ մի խոչընդոտ չի կարող լինել, որպեսզի ազգը միավորվի, միաբանվի, եւ այսօր մենք տեսնում ենք, որ նաեւ փորձում են նաեւ որոշ նաեւ ռեպրեսիոն միջոցներ օգտագործել, ինչ որ ասում են այս կամ այն տարածաշրջանից, որ մարդիկ են գալիս, այստեղ ինչ որ ցուցակագրում են, որ համապատասխան իրենց թիմ, նաեւ թիմերով, իրենց իշխանական լծակներով, բանով այդ մարդկանց աշխատանքից ազատել, այդ մարդկանց վրա ճշումներ գործադրել, բայց դա հակառակ էֆեկտն է տալիս, ազգը հասկանում է, որ եթե սենց շարունակվի, մարդը տունն էլա կորցնելու, տեղն էլա կորցնելու, աշխատանքն էլա կորցնելու, ինքնությունն էլա կորցնելու, երկիրն ու պետականությունն էլա կորցնելու, եւ դրա համար մարդը հասկանում է, որ ինքը այլևս չի պետք դառնա խաբեության, այլևս չի պետք դառնա անհանդուրժո, իրանք ինչ են քարոզում, ասեմ ու սպիտակի ատելության, ազգը պարակտելու, այդ վերջերս ինչ տեղի ունեցավ, չէ՞, 800 միլիոն դրամ հատկացրեցին ֆեյք պոակ, իրանց պոակներին, որ ֆեյքերա բուծում, որ կոնկրետ այս օրերի ընթացքում նաև սրբազան հոր, մեր բոլորիս նկատմամբ արշավա սկսել, շատ գեղտոտ արշավ են սկսել, բայց այսօր այդ նույն այդ իրանց արշավը հակառակ էֆեկտն է տալի, մարդիկ հասկանում են, որ այն կարգի պրիմիտիվ են, այն կարգի, այսպես ասած, քենախնդիր են,
որ նման տիպի մեթոդներ են դիմում, էլի։ Սա ընդամենը մենակ ծիծաղ է հարուցում։ Նաև կներեք, էլի հենց հիմա այսօր նաև այն ականի վրա պայթած մեր ծիծաղայողը, էլի այդ արյուն իրանց վրա է։ Հայ դրած ականից հայ զինվորը այսօր վիրավորում է ստանում ծանը։ Դրանից մի քանի օր առաջ էլ ծանը վիրավորում ստացել։ Այսինքն նորից էլի շարունակվում է սպանդի քաղաքականությունը։ Մեր ազգին, մեր ժողովրդին ամեն կերպ իրենք սենց ասած բռնության են ենթարկում։ Տեսեք, հանրային է նաև այս ընթացքում հանրային հեռուստաընկերությունը որևէ կերպ չի անդրադառնում այս շարժմանը եւ հարկատուների ծնվող գրատվամիջոց է եւ բացի այդ պատմական ֆիլմաշարեր է հերացրել Ոսկե բարի մասին, Շուշիի ազատագրման մասին։ Այո, այո։ Ինչ կասեք այս մասին։ Հենց այսօր ամսի 6-ն է Ոսկե բարի մեր ոստիկանների զոհված ոստիկանների ոսկե կոչման արելիցն է եւ նաեւ այսօր նաեւ խորհրդանշական օր է։ Ես իրենք նոր չէ, որ իրենց կռիվը ամեն ազգայինի դեմ է, ազգային մտածելակերպ ունեցող մարդկանց դեմ է, ազգային արժեքներ կրող մարդկանց դեմ է, մեր եկեղեցու դեմ է, մեր ազգային ուսակցությունների դեմ է, բոլոր այն մարդկանց դեմ է, որոնք որ հայրենիքը սիրում եւ պաշտում են, բոլոր են, ասենք տեսեք, այսօր նաեւ մեր հերոսապին ծնողներն են այստեղ առաջին շարքում գտնվում։ Այս մարդիկ բացի նրանից, որ այս ամբողջ տարիների ընթացքում նաեւ պայքարի մեջ են եղել, այս մարդկանց բազմաթիվ շինծ ու ապօրինի գործեր են հարուցել այս մարդկանց վրա, այս մարդկանց ամենակեղտոտ քարոզարշավն են կատարել այս մարդկանց նկատմամբ, բայց այս մարդիկ պայքարի առաջնակիցը երբեք չեն լքել, բացի այն, որ իրենց ամենաթանկն են տվել մեր երկրին, իրենք պայքարի առաջնակիցը չեն լքել, թող բոլոր նրանք, որ այսօր մեզ տեսնում են, տեսեք, առաջին գծում է հերոսացի ծնողներն են, որոնք իրենց ամենաթանկը տալով այսօր կանգնել են իրենց հայրենիքի, իրենց պետականության կողքին, իրենց երկրի լինելության կողքին։ Եվ ինչու՞ չէ նաև այս մարդիկ այսօր որ եկել են, հիմա էլ իրանք էս քայլով ապացուցում են, որ իրանք էս հայրենիքի տերն են, ոչ միայն իրանք ծավակներն են էս հայրենիքի տերն, այլ իրենք են էս հայրենիքի տերը։ Շնորհակալ եմ, պարոն Անդրեյ։